Երկչուհի Մաշ Իսարելյանը սպասում է իր առաջնեկին։ Վերջինս Instagram-յան story հատվածում հրապարակում է արել երեխայի սեռը իմանալու արարողությունից եւ հայտնել երեխայի սեռը։ Զույգը դուստր է ունենալու։ Հավելենք, որ Մաշը եւ նրա ամուսինը Գարիկ Սաֆարյանը ամուսնացել են նախորդ տարի։ Նրանք ավանդական հարսանիք էին նախընտրել։ Մի քանի օր շարունակ համացանցը քննարկում էր նրանց շքեղ հարսանիքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։